Վեգա խանութսրահի Սեբաստիայի մասնակցությամբ խաղարկվեց Սուպեր Դեկտեմբերի 7-րդ Մերսեդես մեքենան։ Խաղարկությանը մասնակցում էին այն հաճախորդները, որոնք Երևանի Վեգա խանութներում օգտվել էին ամանորի ակցիայից եւ ստացել խաղարկության տոմս։ Խաղարկվեցին նաեւ բազմաթիվ արժեքավոր ապրանքներ։ Հիշեցնեմ, որ յուրաքանչյուր 3 օրը 1 ավտոմեքենա կխաղարկվի Երևանում։ Իսկ խաղարկությանը մասնակցելու համար հաճախորդները գրանցվում էին ու տոմսերը գցում թափանցիկ լոտոտրոնի մեջ։ Հաղթողների անունները լոտոտրոնից հանում էին երեխաները։ Ամենասպասված մրցանակի մեքենայի խաղարկությունը տեղի ունեցավ վերջում, այն էլ 2 անգամ։ Առաջին դեպքում հաղթողը ներկա չէր խաղարկությանը։ Զանասարյան, Տիգրան, Գուրգերի, դուք շահեցիք ավտոմեքենա։ Մեքենայի հաղթողները նորապսակներ են, սա հարսանեկան ամենամեծ նվերն է իրենց համար, հիմա մնում է միայն վարել, սովորել ու վարորդական իրավունք ձեռք բերել։ Ճիշտ ասած, էսի շատ մեծ նվեր է իմ համար, որովհետև ես միամյուս առաջ ամուսնացել եմ, կինս է գնել լվացքի մեքենան ու այդ գնված կտրոնով շահել ենք մեքենան։ Կատարելով գնումներ Վեգա խանութներից, հաճախորդները մասնակցում են նաև պարտադիր շահումով սպրինտ վիճակահանությանը, որի ընթացքում կարող են շահել սեղչեր մինչև 100% և արժեքավոր նվերներ։ 10 ավտոմեքենա սպասում է ապագա տերերին։ Սուպեր Դեկտեմբերի հաջորդ խաղարկությունը տեղի կունենա դեկտեմբերի 24-ին։ Մասնակցելու համար պարզապես պետք է գնումներ կատարել Վեգա խանութներում։ Վիտալի Գրիգորյան, Արմեն Շահոյան, ժամը լրատվական։